Ասում եք գնացքից կարանք օգտվենք։ Հա, ասում եք իմ գնահատմամբ միջանցք է։ Ինչ ասեմ։ Այսօր իմիջիայլոց Ադրբեջանի ներկայացուցիչները հայտարարում են, որ իրանք իրանց երկրի տարածքով միջանցքներ են տրամադրել Հայաստանի Հանրապետությանը։ Ամենաթարմ բանը հայտարարությունն է, որ իրանք միջանցք են տրամադրել մեզ, որովհետև հաջորդը 100 անգամ, 100 չէ, լավ, 10 անգամ գրած է, ինչպես են օգտվելու երկրների ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, իրավազորության շրջանակներում։ Եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը, երկուսն էլ իրավազորության, տարածքային ամբողջականության, ինքնիշխանության շրջանակներում։ Երբ ենք հատելու Ադրբեջանի սահմանը մեր գնացքով, որոնք են լինելու այդ հատման եւ անցման պայմանները, արդյոք այնտեղ էլ ա լինելու front office, back office, արդյոք 26%-ն ա լինելու Ադրբեջանի սեփականությունը, 74-ը Ամերիկայի։ Ուզեմ հասկանամ, այդ անցումը ոչ թե փոխադարձ առավելություն, բենզինը ավելի էժան կամ ցորենը ավելի վատ կարգի, այլ մենք վերջը վերջո ինչ պայմաններով երբ ենք մտնելու Ադրբեջան, առանց ադրբեջանցիների հետ առերեսվելու եւ հասնելու ինչ որ մի կետ։ Ասեմ, Շնորհակալություն։ կոնկրետ ժամանակ ասեմ, դա տեղի ունենալու այն ժամանակ, երբ որ երկաթգիծը պատրաստ լինի, այն երկաթգիծը, որ ձեր խմբակցության ղեկավարը եւ ձեր քաղաքական առաջնորդը իրար հետ քանդե ծախել են։